Բարև բոլորին, մի քանա ձեր հետ։ Այսօր մի քանի ժամ առաջ Google-ը ներկայացրեց երկու նոր սմարթֆոններ՝ Pixel 3 եւ Pixel 3 XL։ Okay, միգուցե մտածեք, որ ես, որպես Apple կամ iPhone նախընտրող, ինչու եմ նկարում առանձին հաղորդում այս սմարթֆոնների մասին։ Բանն այն է, որ եթե հիշում եք, ես անցած տարիներ գնել եւ օգտագործել եմ Pixel 1-ը եւ Pixel 3-ը, նույնիսկ առանձին հաղորդում նկարել։ Իսկ Pixel 2-ը երկար օգտագործելուց հետո նշեցի, որ այն ինձ համար ուներ ամենալավ ֆոտոխցիկը, որը ես երբևէ օգտագործել եմ ցանկացած սմարթֆոնի մեջ։ Չնայած որ դիզայնը այդքան էլ մոդեռն չէր այն ժամանակ, օրինակ՝ Yamaha Galaxy-ների կամ iPhone 10-ի, ինձ համար հետաքրքիր իմանալ, թե այս տարի ինչպիսի փոփոխություններ կլինեին նոր մոդելի մեջ։ Եվ ամենակարևորը, ինչքանով ավելի լավ նկարներ կաներ մնացած սմարթֆոնների համեմատ։ Եվ այս տարի Google-ը ցույց տվեց սա։ Նախկին մոդելների մեջ Google-ը ձեր էր առնում Apple-ին, իսկ այս տարի պարզապես կարելի ասել թխել է ամեն ինչի, ինչ որ մենք չենք ուզում։ Վերևի գիծը, որը կոչվում է նոչ, եւ սկսած անցած տարվանից 3.5 մմ-անոց փոսիկը։ Լավ, բայց ինչու ստեղծել այսպիսի գերշ դիզայնով սմարթֆոն։ Ասեմ, Google-ը տեղադրել է երկու դիմացի կամերա եւ ցանկացել է ունենալ iPhone 10-ի 10S-ի պես edge-to-edge էկրան։ Եվ սա է ստացվել վերջում։ Իմ կարծիքով hedge գեղեցիկ չի, եւ եթե ինչ-որ մեկին խորտ տայ, ապա փոքր Pixel 3-ը, որը ես կփորձեմ օգտագործել հենց որ դուրս եկավ այստեղ Անգլիայում։ Հիմնական ավելացած ֆունկցիաները նոր մոդելների մեջ կապված են machine learning-ի եւ AI-ի հետ, որոնք էքսկլյուզիվ ծրագրային ավելացումներ են հենց Pixel 3 եւ Pixel 3 XL-ի համար։ Այսինքն, մնացած Android սմարթֆոնները թարմացնելով վերջին ծրագրին չեք ստանա այդ ֆունկցիաները։ Դրանք միայն հասանելի են այս մոդելների մեջ։ Ինչպես արդեն նշեցի, ես Pixel-ը հավանել էի իրենց կամերայի համար, եւ եթե ստացվի այս անգամ եւս կվերցնեմ, կօգտագործեմ եւ միգուցե ձեզ համար առանձին հաղորդում պատրաստեմ։ Այսքանը։ Արդյոք ձեզ հետաքրքիր է այս Android սմարթֆոնը, գրեք կոմենտներում։ Իսկ վերջում եւս մեկ մի բան նշեմ, որը ինձ համար բավականին զարմանալի էր։ Պարզվում է, որ իմ հաղորդումները, վիդեոները, հոլովակները նայողների մեծամասնությունը չեն հետևում ալիքին եւ չեն իմանա, երբ որ նոր հաղորդում ունենամ։ Այդ պատճառով ստիպված եմ ասել, որ եթե ցանկանում եք նոր վիդեոներին տեղյակ լինել, ապա կխնդրեմ subscribe լինել կամ եթե ռուսերեն է ձեր մոտ, պոդպիսացը, որպեսզի բաց չթողնեք ապագա վիդեոները։ Ձեր հետ էր Միկան, կհանդիպենք մոտ ապագայում։